Սիրահարված Ցուլը հավատարիմ է եւ հետեւողական։ Եթե նա ընտրել է մեկին, դժվար թե հեշտությամբ նայի կողք։ Նա գնահատում է վստահությունը եւ ակնկալում նույն վերաբերմունքը դիմացից։ Դավաճանությունը կամ անկեղծության պակասը Ցուլի համար ծանր հարված է, որը կարող է երկար ժամանակ փակել նրա սիրտը։ Միևնույն ժամանակ սիրահարված Ցուլը կարող է դառնալ չափազանց սեփականատիրական։ Նրա սերը երբեմն արտահայտվում է վերահսկելու ցանկությամբ կամ խանդի նուրբ դրսևորումներով։ Սա սովորաբար գալիս է ոչ թե անվստահությունից, այլ վախից կորցնելու այն, ինչի վրա նա երկար է աշխատել եւ ինչին շատ է կապվել։ Ցուլը հարաբերություններում փնտրում է կայունություն եւ շարունակականություն։ Նա ցանկանում է իմանալ, որ իր զգացմունքները ներդրում են ապագայի մեջ, ոչ թե անցողիկ փորձ։ Այդ պատճառով նա հաճախ մտածում է երկարաժամկետ հեռանկարի մասին՝ ընտանիք, համատեղ տուն, ընդհանուր ծրագրեր։ Եթե Ցուլը իսկապես սիրահարված է, նա պատրաստ է զոհողականությունների, բայց միայն այն դեպքում, երբ զգում է փոխադարձ հարգանք եւ գնահատում։ Նա չի սիրում ստիպված լինել փոխվել կամ ճնշվել, սակայն սիրո համար կարող է մեղմել իր համառությունը եւ գնալ փոխզիջումների։ Ընդհանուր առմամբ, սիրահարված Ցուլը վստահելի, խորքային եւ կայուն զուգընկեր է։ Նրա սերը չի աղմուկում, չի վառում ու մար, այլ կամաց-կամաց տաքացնում է եւ ստեղծում ամուր կապ։ Նա այն նշաններից է, որի սիրտը շահելուց հետո կարելի է երկար ժամանակ զգալ անվտանգություն, ջերմություն եւ իրական նվիրվածություն։